Բանացայինն կշարունակենք մեր հաղորդումը եւ ինչպես խոստացած էինք ահվասիկ ժամը հասավ մեր սրույցին բանացայինի ստուդիոները ներս բարի լույս պիտի եսենք մեր մնայուն հյուրերը մի դիշենք հյուր այլևս որովհետեւ ընտանիքի անդամ են համասկայինի Քայանե Քնար եւ բալեի բարի դբրոցի բարուսույցները եւ բարախումբի բարուսույցներ Դիգին Ժակլին Սարխոշյան բարոն Գարեն Մագինյան եւ համասկայինի Քեղարվեստի դբրոցներու խնամակալության անդամ Քայանե բարախումբի ներկայացուցիչ Դիգին Նանոր Կարամանուկյան Սեֆերյան, ճիշտ է։ Շատ ճիշտ։ Բարի փորձերին որբեսի սխալ չլա սիրելիներ, բարի եկացեք ամեն բարակայից Էրդունն է հոս կադագի բաժիներ եւ նախ դրամատրությունները ինչպես են, այսինքն ելույթ կմոդենա, հիմա դարաշրջանի մասին պիտի խոսենք, ձեր դրամատրությունները ինչպես են։ Շատ լավ։ Բարի լույս, շատ լավ աշխատանքային, որովհետեւ երբ որ պատրաստում ես ելույթ կամ համերգ ինչ որ մի բան խանդավառությունը շատ է եւ տարին նոր է սկսված պստիկները հանգստացած են 3 ամիս հանգիստենար է ծով են կացել ուղեղները դասերից հանգստացելը դա շատ կարեւոր է որովհետեւ ամբողջ տարվա ընթացքում ծանրաբեռնված են մանավանդ հոս որ սովորում են անգլերեն ֆրանսերեն արաբերեն հայերեն ամենը 4 լեզու եւ ամբողջ տարվա վերջ երեխան շատ ծանրաբեռնված է լինում իսկ հիմա զգում եմ ես տարբերությունը որովհետեւ արմուժերով դեր բայց խանդավառությունը կա եռանդը կա աշխուժությունը կա Եվ հուսանք որ շատ լավ ելույթ պիտի ունենանք Շատ լավ հիմա գխոսենք ելույթի մասին Գինանոր այսպես եթե ամփոփումը պիտի անենք դարաշրջանի մասին թե ինչպիսի դարաշրջան որ դարին գրեթե հասավ իր ավարտին արդեն հիմա նոր վերամուտ է անցնող դարաշրջանին եթե պիտի անդրադառնանք ինչպիսի դարաշրջան մներ բարախումբին համար բարախումբերուն համար եւ դբրոցին համար Այո ինքը դարաշրջանը շատ լավ էր Ինչպես գիտեք, մեր ելույթը հետաձգվեցավ եկավ նոյեմբերի, անալ պատճառը սրահն էր, եթե գուզեք, քանի քիչ Քայանեի թիվը մեծ է բարողներուն, 220-ն ավելի է, անորաբար մենք պետք ունենք մեծ սրահի, մեծ փեմ, մեծ backstage, անոր համար մեր ելույթը մայիս-հունիս ընդհանրապես կլա, հետաձգվեցավ եկավ հիմա նոյեմբերին, բայց օրիոր Ջակլինին ասածին պես այդ մեկը թրագան էր իրականությունը, քանի ինչպես ասենք հիմա աշխուժ են հանքի ստենացի ասենք հևքը չի գա ադոր համար շատ լավ է հուսամ որ մտածեմ ես նաև ծնողներուն մտայնությունը դարվան վերջ եթե երկրորդ զավակ մնալունին կամ զավակները բրովեի եւ այլն տվոցի վերջին կնությունները որքան կդարավին Պրոմները որքան կդարավին բացակայությունները շատ է լինում շատ հունիսի ժամանակ շատ բացակայություն գլա օտնալ իրականությունը չէր օգներ անդանելի հագարակ որ հետացկվիլը Թերևս օրին լավ չէր նեղացած էինք բայց իրականության մեջ կետնի վրա թրագան եղավ Այսինքն պայմանները ստիպեցին բնականաբար բայց ի վերջո Բամը եղավ որ նաև օգտակա այսինքն լավ բաժինն ապի դիտենք չէ՞ դա ցկվածը լավ առանց բարիքի դեք հիմա նոր միացող աշակերտները թերևս անալ գտեսնեն որ ասկե առաջ չեր եղած ասենք նոր միացողը այո ելույթին պիտի չի մասնակցի բայց գիտեք այդ փանը դիսցիպլինը գտեսնեն որ ինչպես տարածները կփորձվին ելույթի փորձերը գլան ասոնք բոլորը վստահ են որ իրենց վրա թրագան ասեցություն գցկե եւ իրենք ալ գուզեն հաջորդ ելույթը լա եւ իրենք ալ մասնակցին շատ լավ ցեզի համար ինչպիսի դարաշրջան մներ ասի դուք ինչպես կգնահատեք անցնող դարաշրջանը Պարոն Գարեն լավ էր այն առումով որ մենք մեր ուզածը հասցրեցինք արեցինք եւ պատրաստվել ենք մի անպատերությունը այդ սրահներ որը վերածվեց ավելի լավի որովհետեւ հիմա եկել ենք ոչ թե այլ միանգամից պատասխանատվություն կա երեխեքի վրա որ ելույթ ունենք արդեն իրանք ոչ թե որ բանեն անում որ դեր ռասչևները շատ կրվում հիմիկից արդեն ավելի զգոն են հավաքված են մա ելույթ աստված տա բարով խերով տենք եւ դրանցնենք սովորական մեր դասերին եւ նորից նոր ստեպեր սորվեն նոր շարժումներ սորվեն հենց որ անցած շրջանը շատ հաջող էր մեր համար հույսով եմ այս տարի նույնպես Այո, պիտի մաղթենք, որ նախ ապահով պայմաններում մեջ, որովհետև վստահ եմ, որ դուք վարժվեցաք այս երկրի մեջ ամեն բանի առաջ ապահովությունն է խնդիրը եւ հեզասահ ընտանան աշխատանքները։ Հիմա Քայանե բարախումբը TV մասին ասավ 200 ճիշտ TV ինչ է 200 սպեմ ելողներուն TV ինչ է հիմա գիտենք 223 223 աշակերտ փեմ պիտի ելլե
փեմ պիտի ելնի։ Լավ, այս տարվան համար նորեկներից, ովքեր որ այս տարի են եկել, իրենց ծնողներից զգուշացրել ենք, որ այս ելույթին, որտեղ ֆիզիկապես պատրաստ չեն։ Ամիսուկես Ինչ պիտի սորվին։ Այո։ Պատրաստ չեն, մյուս ելույթի կպատրաստեն։ Վստահաբար։ Իսկ այսպես դարաշրջանի դժվարություններու մասին կամ TV իմաստով հաջող տարբեր դպրոցներու մասին օրինակ երբ որ գխոսենք TV խնդիր կունենան կամ ընդհանրապես գսենք որ մարտուժի խնդիր գա ինչպես պիտի հավաքեք որովհետեւ գազեմ կայանեի բարակային ադիգա գոյություն չունի որովհետեւ ինքը համայք ունի կայանե բարախումբը եւ այո քաշողական ուժ ունի ծնողներ լան մամաներ բաբաներ շատ գփափակին իրենց ավակներ այդ փեմին վրա դեսիվ ադիգա իրենց համար մեծ այսին հսկայական ուրախությունը դուք իբրև բարուսուցներ ծնողներուն թեմքի վրա գտեսնեք ադիգա չէ Այո որ տեսնում ենք միայն տարբերությունը ասենք ուրիշ բարախմբերի հետ սա չպիտի մոռանանք որ դպրոց է այո եւ տարեկան իրենց ինչ մեր աշխատանքը ինչ սորվեցան հանդեսի պես պիտի ներկայացնեն չէ բաստասարան կնենք արեցինք արդեն բաստասարան որ ծնողները տեսնեն ինչ են կարել որ ոչ միայն բեմի վրա այլ դրանից առաջ մենք դասերել ենք անում դիրքերն ենք սովորում եւ այդ բոլորը որ տեսնեն իսկ բարերը ուղղակի ծնողները որ վերջնական արդյունքը կունենան բեմի վրա տեսնեն շատ լավ Գիտեք, այսպես անոնք որոնք ցանոթ չեն ընդհանրապես ինչպես կաշխատի այս դպրոցը երբ որ հիշեցինք բալեի դպրոցը հիշեցինք Քայանե բարի դպրոցը եւ անշուշտ քնար բարախումբը որ իր ելույթներով ներկա գլա հանդիսադեսին կներկայանա ընդհանրապես կապված են իրարու մեր ունգընտիրներն ու ագընտիրները գնալա չեն գիտեր կգածեն որ ամեն մեկը առանցին կգործե դերմը կկապվին իրարու եւ ինչպես ինչ ծրագիրով կաշխատիք դուք իբրև բարուսից արվեստագետներ ծրագիրի մասին պարոն Կարենը կխոսի ես ուզում եմ բալեի մասին խոսել որովհետեւ այս տարի ուրեմն կաղանտի նվիրված դեկտեմբերի մեջ կամ ելույթ կա այո մենք ունենք Nutcracker դեկտեմբերի մեջ մենք ունենք Nutcracker ներկայացումը որը որ այս տարի մասնակցելու են նաև Գայանեի պստիկների երկու դասարանները մեզ դառնան օգնական քանի որ բալեն մի քիչ է թվով որովհետև դժվար արվեստ է դիսցիպլինը ավելի խիստ է ավելի ստեպերը ավելի բարդ են մենք արդեն point shoes ենք հագնում point shoes կանգնելու համար դա մեծ բծախնդրություն է պետք եւ չարչարանք է պետք եւ ժամանակ է պետք եւ շատերը որ չեն կարողանում դա անել դուրս են գալի եւ այս տարի մի քիչ ենք մենք բալեով սակայն քիչ ենք բայց լավն ենք այո եւ փորձում ենք ներկայանանք լավ ներկայանանք նաեւ քնար պարախումբն է մեզ օգտակար լինելու որովհետեւ ծնողների դերում անշուշտ մեծերը պիտի լինեն որ տարբերությունը երևա քանի որ մենք Գայանեում տենց մեծեր չունենք մենք խնդրեցինք մասնակցություն ներկդնեն նաև քնար պարախումբը Ես առաջի դեպքը չի որ օգտագործում են բոլորը որտեղ երբ որ ինչ-որ ներկայացում է լինում կամ պարային ներկայացում է անշուշտ նայում ենք ով կարող է թե քնարից թե Գայանեից թե Լիբալից ընտանիքը իհայտ կուկա այսպիսի ժամանակ որ ընտանիք եք չէ մեկը մյուսին օգնելու նույնիսկ օրինակ Նեմեսիսի ժամանակ երբ որ կմիանան Քայանեն բալեն եւ քնարը եւ իրականությունը անցնաբես ես ադ ելույթները շատ ավելի կսիրեմ երբ որ բոլորը գլան քանի բոլորին համար աշխատողին թե բարողին համար at բոլորը տեսնելը ասենք թե բստիկները եւ որ գնայից ինչպես գտիդեն քնարի բարողներուն վստահ որ շատ պոզիտիվ է եւ շատ ներշնչող է բոլորիս համար բարողին եւ տիդողին համար բացի այն կապացություններն է որ Գայանեի սաներ կան ովքեր ցանկություն ունեն վերջի շարունակելու Թեկուզ համասարան է սովորում կամ բան, բայց լավագույնները ասում են նաև քնար պարախում, դա էլ է շարունակական, որ դպրոցից հետո գոնե ինչ-որ բան կարելի իրենց առջևը եւ ամենակարևորը ստեղ, երբ որ միասին են ելույթ տալի, նամովի ասացի պես փոքրեր գիտեն ուր են հասնելու
կդեսնեն իրենց աբական։ Այո, այսպես նաև ադի իրենց թիմաց ունենալը նաև visuals, ասենք պատկերով ունենալը ուրիշ բան է, կանսես որ երբ որ մեծնաս քնարեն պիտի բարես կամ երբ որ մեծնաս ասին չգրնասնեն, բայց գրնան պատկերացնել սերունդ է սերունդ, ինչպես իրարու գհեդևին եւ որքան նաեւ կարեւոր է որ այսօրվան երբ որ խոսվի մենք միշտ լսենք համասկայինի քեղարվեստի դպրոցներու բարակային սիրողական բարը գոկտակորձվի չէ թեև մեր բարուսույցները մեր արվեստագետները հայրենի արվեստագետները անոնք որոնք կան ամեն ջիկ կտապեն որովհետեւ այդ սիրողականը գարելի եղած չափով արեստավարժի հասել բայց ունիկ մեր պայմանները մեր դժվարությունները երբ որ այսպես գսեք իրենց որ օրինակ երբ որ ասի վերջացես դու ասի պիտի ենես նաեւ իրեն համար դեղը բամանը որ կնշանակի ես դեղ ունիմ ասի վերջացնեմ եթե երբ որ դրոցը դու պիտի չերտամ պիտի շարունակեմ չէ բարել եթե իրեն համար մանավանդ եթե սեր է այդիկը Այո, իրոք սեր է, որովհետև եթե իրանք չսիրեին չեն գնա։ Ոչ մի ծնող չի կարողանա ստիպի։ Լավ, երկու անգամ ստիպեց, երրորդ անգամ ստիպեց, չորրորդ անգամ արդեն չի կարողանա։ Կարևորը պետքա սիրես, այն ինչ որ դու անում ես, այն ինչ որ դու տալիս ես։ Ամեն ինչ։ Եվ սիրցնելու միջոցը հենց այդ ներկայացումներն են, որ երեխեքը զբաղված են ելնում, տեսնում են։ Կարող է ինքը քնարի ելույթին չի գնում, բայց երբ որ միասին ելույթ են ունենում, ինքը Արդեն մասնիկ է կազմում այդ ներկայացման ինքը ավելի հպարտություն է մեծ ապրում, որ ինքը մասնակցել է դրա մեջ։ Հիմա մենք եթե նատքրաքրան մենք նույնիսկ երեխաները, որը չգիտեին, մենք սկսում ենք նրանից, որ անպայման ասում եմ, գնացեք ծնողներին ասեք հեքիաթը թող կարդան ձեզ։ Կամ հեքիաթը մի հատ նայեք, որ իրանք հասկանան ինչ են իրանք մարմնավորում։ Շատ կարևոր է, որ երեխան կամ դերասանը ասեմ, որովհետև դերասաններ են արդեն երբ որ բարձրանում են բեմ, դերասանը իմանա ինչ է մարմնավորում։ Իմանա իր կերպարը, ինչ ասելիք ինքը ունի, նույնիսկ բարի լեզվով, բայց ինքը ասելիք ունի, աչքերով, ձեռքով, ժեստով, ամեն ինչով, եւ նույնիսկ պստիկները։ Հիմա նաեւ Գայանեի մեջից տղաներին էլ ենք մենք վերցրել, բալեի մեջ ապարում են մեր մոտ տղաներ, եւ որովհետեւ այստեղ մի քիչ կա չէ տարբերությունը որ բալե չեն ապարում տղաները բայց բալեն ամբողջ աշխարհի բալեն դղակն են բալեի մեծ մասնակիցները որովհետեւ աղջիկներին կանանց ձեռքի վրա պահողները տղամարդիկ են այո չհասկացա տղամարդիկ են դրա համար չի կարող եւ իրանց էլ է շատ հետաքրքիր, երբ որ իրանք գալիս են տեսնում են, որ քնարի տղակի կողքն են կանգնած, լրիվ ուրիշ միջավայր է, ուրիշ դահլիճում ուրիշ օդ է արդեն, ստեղծագործական մթնոլորտը։ Որ գալիս են, ժամանակին ես լսել եմ, որ խոսեին ծնողը կսեր գնա, բարը տղայի համար չէ բան, բայց հիմա անգամ ովքեր որ գալիս են, իրենք չեն նեղվում, որովհետև մեծ տղեկի հետ միասին Անշուշտ Եվ զգում ես իրենց դեմքից, որ կարող է այդ ադեն, երբ որ իրենց դասն է չարություն են անում, բան, հիմա որ մեծերն է կան, երբ որ միասին փորձ են անում, իրենք զգաստանում են, ուշադիր են, նա ինչ որ շարժում է անում, փորձում են հետևել իրենք էլ անեն։ Նույնը անեն, չէ՞։ Դասի ժամանակ հարցնեն, պարոն, ես ինչպես կնեն, դեռ իրենք ադոր 10 տարի ունեն, բայց կհարցնեն։ Բայց տեսել են, արդեն այդ ստեպը տեսել են, իրանց հետաքրքրացրել այդ ստեպը։ Շատ է օգնում ներկայացումները։ Եվ ունենք մեկ հատ մոտ օրերս պիտի նկարենք Հայաստանում նախաձեռնում մեծ պրոժե, որ աշխարհի բոլոր հայերը սփյուռք կլինի, բոլոր հայերը Հայաստանի հետ միասին։ Պետք է Հայաստանի հետ միասին նախաձեռնությամբ Արտուր Մականունը չեմ հիշում, իրեն պետք է բոլոր աշխարհի հայերը նկարահանեն, նույն պարը, բոլորս սովորում ենք Վերջ ուղարկենք Հայաստան եւ մեծ պրոժե կա, որ պիտի Այսպեսի ծրագիր կա, ասի այս դարվան տեխնոլոգիա մասին Միգուղ շաբաթներ ատերներ նույնպես բոլոր խմբերը մասնակցում են Իհարկե 11 են վեր 12 տարեկանից Այս ամեն երգիր դուք հոսպիտ նկարեք պիտի ղրգեք ձեր բաժինը ամեն երգիր պետք է հոն նկարի ուղարկի Կիպրոսը հայկական բոլոր բարախումբերը այս բարակային ողջույն աշխարհի 4 կողմը ներառյալ ոչ միայն սպյուրք ներառյալ Հայաստանի մեջ այդ բարը պիտի նկարեն իբր վիդեոկլիպ եւ միասին պիտի միացնեն եւ չեմ կետեցել երկի վրա է միջայլոցի նվիրված է Պարի միջազգային օրը ապրիլի 29-ին դա պետք է արդեն լույս տրվի YouTube-ով եւ բոլոր նույնիսկ կարող է հոմեկով ցույց տանը որովհետեւ եւ Բեյրութին ընտրվել է մեր խումբը որովհետեւ թվով ամեն ինչով
Մնում է Արժանի։ Այո, Որակով որակով ես ինձ շուզեցի Ով եւ որակով։ Այո։ Բարաբիչևը Բարաբիչևը հոստստած է կովես այսօր։ Լավ, քանի գխոսինք աշակերտներում մասին, այսպես գիտեք ամեն անգամ որ բարախումբի միշտ գսենք, ասի ամեն տարի կգրտնենք։ Բարախումբի ելույթը չնմանիր երկանտեսի երթալու, չնմանիր երթալու գծակրության, չեմ թերակնալ, յուրաքանչյուր արվեստ ունի իր արժանինքները եւ կարեւոր են, բոլորն ալ կարեւոր են։ Բայց բարը դարօրինակ սկացում մգարտընցնե մարդու սրտի մեջ, երբ որ հանդիսադես ես միայն։ Եթե նույնիսկ այդ փոքրի գտուն չես ճանչնար, քեզի ցանոթ չէ։ Հազիվ բեմ կբարձանա իր դարասով, իր անուշիկ թեմքով կամ մազերը կապված այդ աղջնակը որ դուրս կելն է բեմին վրա։ Այսպես փամ մգարտնա մեջ, գարտնա հբարդություն, ինքնավստահություն, հանգած գսկաս ուրիշ փոստերը չտկվերը, գիտես, գեցվածքը չտկվերը։ Դուն հանդիսադես միանասի, կպատկերացնեմ այս բոլորը, եթե ես հանդիսադես աբրեցա, ուր մնաց բարող փոքրիկը, բադանին, երիտասարդը, այսօր բարի դասերում մեջ ինք սորվեցավ ոչ միայն հայրենի արվեստ, սորվեցավ մշակույթ, սորվեցավ նաև ինքնավստահություն, նաև այդ ինքնավստահությունը պիտի կործածը ինք աբակային իրանցնական կյանքի մեջ, իր սպարեզի մեջ, դիսցիպլին սորվեցավ։ Եվ այսօր որքան կարևոր են այդ բոլորը։ Եվ գիտես արդեն փեմեն երբ որ դուրս ասենք բարը վերջացուցին եւ գրետ կմտնեն որ քուլիսները իրենց թեմքերուն վրա ասպոլորը գերեժի Լրջություն տալ կտեսնես, հա, բեմի վրա մտած ժամանակ քիչ մը բզդիկ վախ կլա մնացածը չերևիր բայց երբ որ բարը բարեցին վերջացուցին եւ իդ կվերադառնան քուլիս արդեն իրենց թեմքին վրա at բոլորը շատ հստակ գերեվի այո Այսին հոսը կկարծեմ, չէ, բարի քաղտնիկը, արժանինքները կամ ասենք այնինչ որ մեր ծնողները հաճախ կկարծեմ որ բարը սովորական բան է, գերտան կբարենք ու կան բարը ինքնանդաբադակ չէ, ճիշտ է, չէ, ինքնանդաբադակ չէ բարը։ Նաև ես ինչի եմ ուզում ասեմ, որ շատ կարևոր է, երբ որ երեխան հենց թեմայի մեջ է զբաղված։ Բացի նրանից, որ ինքը թեմա է, երաժշտություն է, տարբեր երաժշտություններ են, նախ ինքը հասկանում է, պստիկը կգա կմոտենա, աս որտեղ են է, օրիորդ, կնամ, դու իր պետք է իրան պատմես, որտեղ են է, ով է կոմպոզիտորը, մի քիչ ծանոթացնես, տունը մտի կնե, այո։ Շատ հավնել են, չեմ գիտի, ասենք, եւ ոչ միայն ժողովրդական երաժշտություններ, դասական երաժշտություններ, ուզեն։ Ջաշակն ազարգացավ, չէ։ Այո, բացի նրանից, պատմությունն են իմանում, դա արդեն երկրորդը դերասանի վարպետությունն է իրանց մոտ արտնանում ճաշակն է բարձրանում ասում եմ կարա լինի ինքը չշարունակի բայց ինքը լավ քննադատ կարա լինի կարա արդեն հասկանա որն է լավ որը վատ որ երաժշտությունն է ավելի նախընտրելի որն է ինքն է նախընտրում շատ Գիտի արժևորել օրինակ յամը գիտե երբ որ բարած է գիտե օրինակ ասծևը ընելը ասստեղ որքան դժվար է գիտես երբ որ հարցես ես գիտեմ գսե օրինակ ես բարած եմ արժևորես մարդիկ որ գտիդեն ասի ինչ է որ ես ագրնամ մնել գիտեք այդ բանը գա դրամապանությունը ելիրերը մեկա տեսնեմ այ շատ դյուրին է կոց գիտեմ ասի ուր կոց գիտես դե ադի ընելու համար տուն դարիներ պիտի փորձնես մենք պարոնի հետ 25 տարի ապրեցինք բայց կոց չիմացանք որովհետև միշտ աճելու տեղ ունես միշտ բարելավելու տեղ ունես բարարվեստը անցայլացիր է չես կարող հասնել մի տեղ եւ ասես ես ամեն ինչ գիտեմ երբ որ դու ասես այդպես արդեն որ վերջ արդեն քո ժամանակն է գնալ վերջացել այո լավ խոսի քիչ մի ելույթի մասին ինչ նորություններ կան այս տարվան ելույթին հետ կապված եւ աշխատանքներուն անդրադառնանք ուզես աշխատանքներուն նախ անդրադառնանք ուր հասար սրահ պատրաստություն դարազ ծնողական անձնախումբ անոնք որոնք կօգնեն եւ անշուշտ իդ կանդրադառնանք փոխանցագության Գիտես ուրի շապատորիա փորձերեն, ասենք բարողը մինչև հասնի ելույթ, դերևս չեմ գիտեր կանի օղագե գանցնի, որքան մանրամասնություններ կան, եւ քիչ առաջ որ TV մասին գխոսեինք, Երևանայից մանրամասնությունները առնես եւ ընես անգամ 220, որոնք բաժնված են խոսքով ջուրին է միան 16 տասարաններու, օրիորդ եւ բարոնը շապատական 16 դարբեր տասաբահ գուդան, ասի քնարե դու 16 4 բալե 12 բար Եվ նաև ավելցնեմ, որ յուրաքանչյուր աշակերտ 2 բարով կմասնակցի ելույթին։ Ուրեմն մենք 500 դարազի մասին կխոսենք, որ 500 դարազ, 500 գոշիկ, 500 թակ, դժվարություններն մեկն այլ այս է, որ ասենք թե ամենաբարձ կազմակերպման աշխատանքը, որ
փախտադապար ամենը թյուրինն է ասենք փորձելը թակը եթե պիտի փորձեն բարողները 16 դարբեր բահերում մենք ներգա պետք է լան որովհետեւ բոլոր բարողները իրենց թակը փորձած են ավելիով մենք այս տարի ստիր դարազինույթնալերիր մենք փորձեցինք ավելի աշխատանք դանել նոր դարազներ ունենալու համար վստահ որ ելույթին բիդի դեսնեն հանդիսաբեսները թուկալ փորձեցինք գարելի եղածին չափ բարողները նոր դարազներով բեմ բարձանան ասմեգնալ քիչ մարտացուց մեր գործը եւ իրականությունը ասեմ ասանք խոսելով թուղթի վրա դերևս դժվար գերեվի աներևակայելի գերեվի գործը բայց իրականության մեջ կեդնի վրա հավատացեք որ շատ հաճելի է ընդհանրակ եթե չլա ալ մենք սխալ գսկանք այսալ գարդեմ գբարդինք համասկայնի ընտանիքին նախ շրջանային վարչության որ միշտ կաճակցի ովևէ կայանեի ձերակիրներու ծնողած հանձնախումբին մեր կայանեի օժանդակ հանձնախումբին ընկերուին այրին հակուսներով Ալեքսանդրյանի մասին այո Եվ ոս արիտը գուզեմ օգտագործել քանի մենք ալ մեկ ընտանիք եղած ենք եւ արիտը չեմ ունենար գուզեմ շնորհակալություն հայտնել մեր բարուսույցներուն խնամակալության կողմէ եւ անձնապես իմ կողմես քանի բնավ ջիկ չեն խնայեր հոգադարությունը եւ խնամքը որ գտանին իրավ երկրորդ ծնող դարձած են բզդիկներուն կով անորամար նորեն շնորհակալ ենք շատ լավ գիտեք քանի ծնողքի նյութ եղավ բայց Որնան պատկերացնել atkan մենք ամեն տարի գսենք բայց համբերություն այսինքն պետք է ձով համբերություն ունենա մեկը որպես իգար եւ երբ որ գխոսենք 220 աշակերտի մասին գխոսենք 220 դարբեր ընտանիքի մասին այսինքն ամեն մեկ ընտանիքը մեկ շրջան է մեկ միջավայր է մեկ դաստիարակութեն է դարբեր տեսակ գրթություն մեկ դբրոց եւ վստահ երբ որ գահավաքվին այո մենք բեմի վրա գուրախանակ բոլորը միասին գտեսնենք հոն հասնելու համար ինչերը անցած պետք է լակտուկ որովհետեւ մենք բեմի վրա այդ այսպես համերաշ օրկով գեցած կդեսես ինչ լավ է միասին են բայց հոն հասնելը ջամպա է ջանաբար է չէ դժվար է այն առումով որ երբեմն թեվերդ կծալվի այսել արչև չգնաս բայց ասենք եթե դասարանում 20 հոգի են 3 հոգի կան որ կտեսնես ասոնք ափսոս են կրնալը լավ տեղ հասնին իրենց համար նորեն ետ կգաս ետ կնես եւ 17-18 կօգտվեն ադարից եւ ընթացքում արդեն իրենք էլ կվարակվեն տարիներ հետո իրենք էլ կդառնան բայց երբեմն կհուսահատես մարդես անշուշտ որքան էլ ծով ամպերություն մանավանդ որ 30 հոգինոց դասարաններ ունի 35 գներեսաճիս 35 նանոր 30 չէ 30 որովհետև այդ 5 հոգինել ավետ դեր խաղում այո շատ 3 գարդին 3 դասարանում են չես կարող ասել հանդարտ կեցիր ասան չի գերդա մանավանդ ասերունտը մենք էլ ադանք եղածենք այո Բիդի ըլլան Չգիտես աշակերտներու բարակային հուրի Վարվերուն չարփարը չեմ սիրել գործածել վարվերուն Աշակերտները մենք կառնենք առանց գիտնալու թե վաղը աբակային բարողներ բիդելան կամ ոչ այսինքն ուսուցիչ-ուսուցչուի դերմը բարդավոր են ծևովը ամեն աշակերտները դանիլ այսինքն լավ վատ գրծող բարողը եւ իսկ բոլորը ասոնք պետք է պեմ բարձանան վերջաժան գարձեմ որ ամենադժվար մասն այդ մեկն է երբ At hinge vor gehossigor yer bardavore inke pem hanelu yev grnalal pemi այդ աշակերտները չլան գիտես այսինքն դպրոցները երբեմն գզադեն եթե մրցումնալա գզադեն լավակույններ վաղը չեմ կերտուն անսխալ հնչենք չէ ճիշտ հնչենքի բարակային լավակույնները գուղարկեն բայց իրենց բարակային ոչ 35-ը պիտի անեն իրենց բարակային 35-ին հակուստ եւ դարազ պիտի ապահովեն ըլլան լեցուն գամ նիհար եւ ինչն է ամենաբարդը այդ 5-ը որ կան դու այդ 30-ը պետքա բարձրացնես այդ լավ 5-ին կամ անոնց պետք չի ոչ անոնց հանես աշխատելով բացատրելով խոսելով Մեկացնող մեկ անգամ լավ բան ասեց միջև օրս հիշում եմ շուտ է եղած ասեց ես գիտեի որ առյուծին կվարժեստեն գոնե գնե ինչ որ բաներ բայց որ իմ զավակին բարել կրնակ սովորեցնում չի ինձ ես զավակին այսինքն գիտեմ ծնողները գիտեն քիչ թե շատ չէ ամեն քիչ թե շատ էսի վարտան քիչ թե շատ չսի ամբողջ ագանս ես անգես ամենաբարդը մեր մոտ առաջի տարին է
Երբ որ այդ պստիկներին պիտի պստիկներին 6 տարեկանին պիտի կարողանաս դիսցիպլին սովորացնել, որ ինքը մեզ վարժվի, որ Մանավանդ եթե դու չէ դեսած դիսցիպլին դուր թակել եթե չգիտի մարդը ներողություն խնդրել չգիտի բարևել չգիտի ազատ հիմա այդ Pan հոսամ որ պիտի ցկենք բզդիգը բայց դա չի նշանակե որ գենցարավարական նվազագույն օրենքները պիտի չգիտնան շնորհակալություն հայտնել բայց հիմա որ տարբերությունը տեսնեք մտնեք արդեն մեծերի դասարանները որ մտնեք արդեն այդ խնդիրը չկան բոլորը սև հակված բոլորը մազերը հավաքած իրանց տարազը հակված գիտեն որ օրիորդը շատ խիստ է որ ավելորդ չխոսացնեն օրիորդին այո որովհետև միշտ մամանա չէ ընտանիքում խիստ լինում պետք է քեշ ոստիգանը միշտ մաման է ամենախիստը մաման է Դի Ժակլին բարոն լուրջ ամենայն անգեղծությամբ մենք միշտ այդ երկուության մեջ կլանք որովհետև միշտ կսենք որ առաջին տասարանի առաջին երկու տասարանները բեմ հանենք եւ չի հանենգի մեջ կլանք միշտ դες ծնողները կսպասեն որ անպայման տեսնեն իրեն զավակները բեմի վրա եւ մենք միշտ ալ կսենք որ միշտ ալ պատրաստ չեն լար ամենայն անգեղծությամբ Արդյոք իսկապես պետք է այդ փոքրիկները, ամենափոքրիկները բեմ բարձրանան թե չէ։ Նայեք, եթե վերցնենք պրոֆեսիոնալ առումով, նախընտրելի է չբարձրանան, բայց քանի որ երեխան հարցում մարտուցի որ միշտ ալ կհարցնեն։ Հիմա ես դες էլ երկու տեսանկյուն կա, բայց այդ երեխան մի տարի դասարանում առավոտից իրիկուն գալիս է փորձի։ Ինքը որ իմանա որ կողքինները դուրս են գալի, ինքը իրոք կարա մյուս տարի չգա։ Դրա համար գոնե մի պարով ոչ հայկական, որովհետև հայկականի մեջ ձեռքատ պետք դնել ավելի բարդ է, հավասարություն։ Ժամանակակից ենք, մենք այդ որոշումը հենց այդ փորձեցինք անել, գտնել ճիշտ որոշում։ Միջին լուծում է ասել։ Միջին լուծում է, որ ինչ որ ժամանակակից պարով, որ թեթև ավելի, իրանց հակով լինի, ես ասեմ, հակուստը իրենց հակով լինի պարը, մենք հանում ենք իրենց բեմ։ Բայց նախընտրելի հայկականի համար, այո, 2 տարի պետքա որ երեխայի ձեռքերը դնեն, իրանք հասկանան, ոտքերը ճիշտ, ցածկերը միասին անեն։ Մի քիչ բարդ է դա։ Դրա համար ժամանակակիցով, երբ որ երեխան ծնողնել է գո, երեխան էլ է գո, որովհետև որ պստիկները նայեն, որ իրանք դուրս չեն գալի բեմ, մյուս տարի չեն գա մյուս տարի, ուղղակի չեն գա։ Ծնողներն էլ չեն բերի։ Ասի միջին լուծումն է գարզեմ, շատ լավ միջին լուծում կդացեք, որ կարենա նաև թե դուք հանգիստելաք, թե ծնողները եւ թե աշակերտին ինքնավստահությունը չգործվի։ Պարեն եւ Բուրչամուտի դպրոցը եւ Աղբալյանի միացյալ մեկ հատ պարեն, որ գոնե բեմ դուրս գա։ Բեմ բարձած եւ բեմի վարժվին նաեւ, չէ՞ բեմ ելնելու վարժ։ Բեմը իր օրենքները ունի որովհետեւ։ Ես շատ օրինակ շատ դժվար է, երբ որ պարողը փորձում է միա դալիճում, անպայման ինքը իրեն աշխատանքը պետք է հանի բեմ, անպայման։ Դա լինի պարող, դա լինի դերասան, դա լինի երգիչ, 4 պատի մեջ ինչքան կարա ինքը երգի կամ փորձանի։ Եվ շատ լավ է, որ մենք ունենում ենք այսպես ֆլեշ մոբներ կամ ինչ որ ուրիշ ելույթներ, որ երեխաները մասնակցություն, չէ՞։ Փորձ են ձեռք բերում։ Այդ լարվածությունը արդեն կորում է բեմի վրա, որովհետև եթե ինքը տարին մի անգամ դուրս գա, կամ տարին 5 անգամ դուրս գա, վստահ է ինքը արդեն բեմի վրա։ Եվ Նեմեսիսը պստիկներին շատ օգնեց, որովհետև իրանք հասկացան բեմը, շնչեցին, չէին ապարում, իրանք ուղակի խաղում էին այնտեղ որպես դերասան։ Եվ շատ մեծ դեր է խաղում ուղակի քայլելը բեմի վրա, բեմական կուլտուրա հասկանալը, մեծերի կողքը կանգնելը, շնչելը, այդ դերասանների կողքը։ Ես չեմ կարող ասել դա սիրողական է։ Երբ որ մենք անում ենք ինչ-որ մի բան, մենք անում ենք փորձում ենք անենք պրոֆեսիոնալ։ Եվ չեմ կարող ասել ոչ գուսանի երգիչներին, ոչ քնարի, որ իրանք սիրողական են։ Բեմի վրա գտնվողը արդեն պրոֆեսիոնալ է։ Որովհետև եթե մենք կարողանում ենք հավաքենք 1000 հոգյանոց դահլիճ, ոչ պրոֆեսիոնալների համար չէին գալ, վստահաբար։ Լավ, փագել է առաջ այսպես դեր, ժամ, վայր, դոմս, ամեն ինչ հիշեցնենք մեր ունգընտիրներուն եւ ագընտիրներուն։ Ելույթը երբ է։ Ելույթը ուրեմն նոյեմբեր 15 նոյեմբեր 15 ժամը 7-ին ՅՈՒՆԵՍԿՕ սերահին մեջ ՅՈՒՆԵՍԿՕ այս տարի շատ այո ՅՈՒՆԵՍԿՕ եւ դակավին գրնան անվորոզե Սկայգան փեմե այո պետք ունի չէ դեպի երկար 20 եթե փեմ մի դիելը փորձերը ռիկ փեմի վրա դեռ ոչ քեչիկացիկ սրա շաբաթ 15
Այո, Շաբաթ շաբաթ։ 10։ Կներեք, շաբաթ։ Ես որովհետև փորձերը գիտեմ, ուրբաթ փորձ շաբաթներ։ Այո, Շատ ճիշտ է։ լավ։ Ուրեմն շաբաթ 15 մեկ ելույթի մասին կխոսենք, Այո, մեկ այո, ելույթ պիտի մեկ ներկայացնեն, շատ լավ։ Եվ խումբի բոլոր անդամները փեմ հadouk անուն մգա այս ելույթին համար ճշտված թե ընդհանրապես աշխատածեք ինչ որ դարին իրենք սորվեցան, լա ադիգա հայկական, լա օդար, լա կոնտեմպորարի ինչ որ է, պիտի ներկայացնեն փեմի վրա իրենց սորվածը, չէ՞։ Դպրոցի ելույթը լա։ Շատ լավ։ Որպեսի ես քիչ առաջ մոռացա ասեմ էտել ասեմ, որպեսի պաստիկեն մեծ, գիտակցեն որ ասի դպրոց է դեռ պրոֆեսիոնալ։ Հանդես պիտենեն։ Երբ որ մեծը գշիվարի, ուրիշ աշկով գնացի, բայց երբ որ պստիկը գշիվարի, քիչ մեծ ժպտալի, հիմա Տարեկան ելույթ։ Ճիշտ տարեկան ելույթ։ Ինչպես որ դպրոցը կվերջանա հանդես կնեն նստիկները փեմ կբարձանան, այսպես այս դպրոցի բարակային է։ Շատ լավ, դոմսերու իմաստով Դոմսերու իմաստով այո գրնան հերացանել թիվ մգա 03 690 976 Եթե մնացած է։ Եթե մնացած Արբիդի է սեյ որ եթե պետք է լա մեզի ալգը հերացային, բանացային Այո, հերացայինեն, մենք իրավ գրեթե սպարած են, չէ։ Ինչ։ Քանի գիտես աս բարողներուն արդեն ծնողները Պիտի սեյ ծնողները եւ երկու եւ մեկ հատ մեծ մամա եւ հորակույր պիտի կա, կամ հորեղբայր պիտի կա, վերջացավ կոծեցիկ սրա։ Նայուն հանդիսադեսները որ գուզեն Անշուշտ ներկայացնվի։ եթե ալ ծնող չեն արդեն Ճիշտ օրը կգարձեմ այս շաբաթավերջը, այսինքն ուրբաթ շաբաթ այսօր բաղը գրնան ոչ միայն հերացայինով, այլ մեր գետրոնները Լախ Պալյան, Լևոն Շանտ, Հանտիվիլ դոմսերում մասին հարցնա, որովհետև գիտեմ, որ այդքանալ դոմս մնացած չէ, եթե մնացած է, այսինքն կարոշությունը դոմսի համար չէ մենք որ գնենք, այլ բարձրապես խոսելու, կայանեի դարեշրջանը սկսելու, կարևոր է նաև ելույթի մասին խոսելու, որովհետև շատ դեղ չունին արդայդվելու, մեր ուսուցիչներ հոստեջի դեղն է որ արդայդվին, խոսին ելույթի մասին։ Շատ լավ ուրեմն հաջողություն պիտի մաղթենք ցեզի բարի վերամուտ լա այսինքն ելույթը գվերջ մինչ դուք արդեն վերամուտի դասընթացներում սկսած եք արդեն չէ Այսինքն վերամուտի եղա Այս տարի գանուխ Այս տարի կանուխ գանուխ եկան Ամսի 16-ից հոսեք արդեն սեպտեմբերի 16-ից եւ 17-ից արդեն սկսած էինք բալեի փորձերը Շատ լավ հաջողություն ցեզի շնորհակալ ենք որ ձեր ժամանակեն դրամատրեցիք բոլորին բաց կգադար նանոր գիտեմ որ փանակ մգա գաշխադի եւ գամավոր գաշխադի չմոռնանք գամավոր աշխատանքը եւ մեր բարուսույցները այո իրենց կարելին գնեն բայց միևնույն ժամանակ այդ ցերկերը կարեւոր են որովհետեւ նաեւ օգնեն հասնին ցեզի եւ մենք կսենք բոլորին բաց կգադար Փագենք մեր հաղորդումը վարտան շնորհակալություն հայտնենք անոնք որոնք նոր միացան դրնալալ եթերեն գունգընտրեն մեզ մեր բարուսույցները սիրելիներ բարոն Գարեն Մագինյան դիգի Ժակլի Սարխոշյան դիգի Նանոր Կարամանուկյան Սեֆերյան բարի եկածեք անգամը եւս եւ հաջողություն բարոն Վարդան Ազնավուրյան Վարտանը Հուրին Անտոնին Սևագը բոլորը սկսենք Գիտես երգույթյան մեջ եմ ես հոս Գես հիմա գես այսօր օներ Հիմա կփաժնվի դուք չեք գիտեր համասկային երբ որ կա կփաժնվի եւ նստված կփոխվի Վարտանի Այո, շատ լավ։ Ուրեմն բարի օր անգամ եւս եւ բարի շաբաթ ավերտ ցեզի ցտեսություն։ Բոլորին ցտեսություն։